Հարգելի գործընկերներ, հարցիքն արկում նավարտվեց եւ այժմ պետք է քվեարկությամբ մեր դիրքորոշումը հայտնենք։ Գիտեմ տեղյակ եք, բայց հնչեցնեմ, քվեարկության դրվող հարցը սահմանադրական օրենք է, ուստի նախագիծը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով, եւ այսպես քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Արման Բաբաջանյանի, Սերգեյ Բագրատյանի, Վահագն Հովակիմյանի եւ Համազաս Դանելյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 81 գումարած երկու պատգամավոր ասում են, որ կողմ են քվեարկում, կոճակը չի աշխատել, խնդրում եմ գնացեք, ինչև է, ցանկացած պարագայում որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, այժմ մենք ամենաքիչը 4:30 մոտավորապես ժամից և ամենաշատը 6 ժամից կունենանք մեր աշխատանքների շարունակություն, կքննարկենք երկրորդ ընթերցմամբ։